Նան, ինչ էր ինքը քեզ բերում? Դե զրուցում էինք իրար հետ, հետո էլ ինձ ուղեկցեց. Ինչ էիք զրուցում? Խարում. Չէ, բայց ես ուզում եմ հասկանամ, դու իր այդ ընդհանրապես ինչ ունես խոսալու. Դու իրեն չես ճանաչում, Սաշ, ինչ ես տենց ասում? Դե ես փորձել եմ իրեն զրուցել, բայց ինքը փոխվում է. Հա? Հա, ինքը չի ուզում մեր ինչ չփի. Վայ, լավ, երեք է, կոնցատ իրենցից ենք խոսում, ոնց որ ուրիշ քննարկելու թեմա չունենա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վայ, ինչ լավ է եկար, վերջապես ինձ տուն տարել է։ Նամ, հենց ես խոսում, ոնց որ մենք էստեղ տանջում էինք։ Դե, չէ, երեք է, ուղղակի վաղուց չեմ դուրս եկել դանից այսքան երկար ժամանակով, դրա համար մի քիչ հոգնել եմ էլի։ Գնանք։ Մինչ վաղը։ Մինչ վաղը։ Բակա։ Հետո մի քիչ բարդ է դարձել։ Մի քիչ։ Ընդհանրապես խոսել չի լինի։ Որովհետև նենց բանի միջով անցել, որ… Առաջ հրեցում եմ, ինչ ասում։ Եպրի ինչ։ Չգի տանալ։ Հերի, չգի այստում չես գնում։ Գնում եմ արդեն, ուղղակի բան էի մոռացել դասարանում։ Ինչ։ Համբերություն ես։ Դար։ Դե որ սենց հանգիստ խոսում եմ, ուրեմն արդեն գտել եմ։ Վայ, լավ, թարգեք մի հատ։ Սպասի։ Երկար ես են շարունակելու։ Լավ, մատ արագ փակի ես թեման։ Ինձ լավ է, էլի, ինձ վերաբերվող թեմաները բաց են, ես մեկը փակա։ Հա։ Այն արշավ ես տեսել, ես գնացել են։ Չգիտեմ։ Ինչ ես հարցնում։ Հեչ։ Վերջնան է, 5 րոպե։ 5 րոպե եմ սպասում, եթե չեն եկել, ես եմ քեզ իջեցնելու։ Մանեն, լավ, ուր է շտապում։ Մեկը ամբողջ օրը տանն ես լինելու, ինձանից չես փախչի։ Հա, բայց ասացին, որ կգան, չէ՞։ Հա, ուրեմն կգան ու կօգնեն։ Չէ, ոչ մեկին էլ չեմ սպասի, ես հույսս ոչ մեկի վրա չեմ դնելու, ես քեզ քիչեցնեմ քեզ։ Ահ, ի՞նչ եղավ։ Նանե, ի՞նչ եղավ։ Շատ վախեցար։ Ոնց որ փոքր երեխա լինես, ապսած դեմքը չտեսա։ Դես քեզ ինչ եմ անելու, ուսա մամայի տասելու եմ եղավ։ Պետք է օգնենք, ի՞նչ ասենք։ Թե եթե դժվար չի ասում։ Չէ, չէ, կարիք չկա։ Հայ, հա, պետք չի, պետք չի։ Չէ, բռնի հենց ամբո։ Չեմ, պետք է ուղեկցենք։ Չէ, չէ, արդեն հերինք ա, մենք կգնանք, մերսի։ Չեմ, չեմ։ Արա, մի բան խոսայր գոնա։ Չեմ ուզում։ Մեկա մի օր խոսալու ես։ Հասկանում, ինչ էր իրան նենց պահում, իբր ինձ չի ճանաչում։ Ինքը իրան նենց էր պահում, իբր ինձ էլ չի ճանաչում։ Ոնց, ոչ մի բան չի ասել քեզ։ Չէ, եկավ, տեսավ, լռեց ու գնաց։ Այսինքն լռեց ու գնաց։ Դե ես իմ երևի շոկի մեջ էր։ Մեկ գալիս է տուն ու տեսնում է ինչ-որ խորհրդավոր աղջկա, ով լավ կարևոր չի։ Սենց էլ պետք է լիներ, ես ընծում եմ հետաքրքիր։ Ոյ լավ էլի նա։ Այս ամենը ժամանակավոր է։ Ու հետո մի հոգու վերաբերմունքով չի, չէ՞ փոխվում մյուսների վերաբերմունքը։ Հա, բայց իր երազանքները հաստատ կապված չեն Սալակին գնաց աղջկա հետ։ Նանե, մի տխրի, հա, ամեն ինչ լավ է լինելու։ Չէ, հիմա էլ ամեն ինչ լավ։ Այսօր նոր աշակերտների հետ եմ ծանոթացել, գիտես։ Ոնց ձեր դասարան նոր մարդ է եկել։ Չէ, մեր դասարան չէ, այն հատուկ դասարանի միակ աղջկա հետ ծանոթացա։ Ենքան լավն էր։
Նան, բայց քիչ շփվի, հա, իրանց հետ, որ չկապվես։ Լսի, դու ինչքան մամայի հետ ես շփվում, այնքան դառնում ես տիպիկ ուսուցչուհի։ Ահա, բայց ինչ վատա որ։ Լավա դպրոցում, բայց որ իմ հետ ես ահավորը։ Ոյ լավ, Նան, ասա տեսնեմ հոչաս փոշմանել, որ գնացել ես դպրոց։ Չէ, դեռ չէ։ Այս պատմությունը գնալով ավելի է հետաքրքրանում։ Ոնց որ գիրք լինի, որի ավարտը դեռ չկա ու չեմ կարող կարդալ։ Իսկ ինձ պետք չի, որ ավարտը կարդամ, որ իմանամ, թե ինչ է լինելու։ Հերոսուհին ոտքի է կանգնելու ու հերթով կատարելու է իր բոլոր երազանքները։ Հա, ուղղակի միակ հերոսուհին ես չեմ։ Այստեղ բազմաթիվ կերպարներ կան, մեկը մյուսից հետաքրքիր պատմություններով։ Դից ես արդեն գիտեմ, թե դու ինչ ես անելու։ Հիմա գնալու ենք տուն, վերցնես համակարգիչդ ու գիրքդ շարունակես, չէ՞։ Ըհը։ Գնացինք, լիքը բան ունեմ գրելու։ Գնացինք։ Տեղ գնամ կամ դու դասեր տեր, հա՞։ Հա, մամ, ի՞նչ տեղ։ Դե, հանդիպման եմ, ընտրիկը պատրաստ է, քեզ օգնել բան կա։ Չէ, մամ, տնային եմ անում, բայց ինձ ուրիշ բան ասա։ Ի՞նչ հանդիպում։ Դե, գոլեգաներով որոշել ենք ընտրել։ Հա, դասատուներով եք տեղ գնում, ովքերով։ Դե չէ, բոլորը չեն։ Մամ, բա ովքերով եք գնում։ Վևիկա, ի՞նչ կարևոր է։ Վայ, մամ, ի՞նչ կա դրա մեջ, ասա։ Դե ես եմ, Մարկոսյանը։ Էլ։ Մամա, մենակ դու ընկեր Մարկոսյանն եք տեղ գնում։ Հետ ուրեմն չեղավ է կոլեգաներով տեղ գնալ, հետ տեղավ հանդիպում։ Վիկա, զարմանալու ինչ կա։ Մարկոսյանը այո իմ կոլեգանը։ Մամ, ուղղակի գիտես ոնց է ստացվել, որ Մարկոսյանը կոլեգա լինելուց բացի նաև տղամարդ է։ Հա, Վիկա, ճիշտ է, տղամարդ է, ես շատ լավ դա գիտեմ, եւ շատ բարեկիրթ, զուսպ, ազնիվ տղամարդ։ Լավ էլի, մամ, որ դրան չճանաչեիք, ասեի հա, բայց գիտեմ էլի ով է։ Նախև առաջ, Վիկտորիա, դու քո ուսուցչի մասին ես խոսում, այնպես որ զուսպ կես պահի։ Չէ, մամ, ես քո մասին եմ խոսում։ Հա, դու երևի ուզում էիր ասեմ, ապրես, մամ ջան, ես ինչ լավ բան ես որոշել։ Վիկա, քո մայրը ես եմ, ոչ թե հակառակը։ Ու քեզանից թույլտվություն չպետք է վերցնեմ։ Մամ, իսկ որ վաղը գնաք ուսուցչանոց, ուսուցիչների հետ քննարկելու եք այս հանդիպումը։ Ինչ նկատի ունես։ Նկատի ունեմ այն, որ ինչ որ կնոջը տեղ գնա, իր հաջորդ օրն ամբողջ օրն է տեղ խոսել ուսուցչանոցում։ Հիմա էլ։ Վիկտասեր տարա, դու դեռ փոքր ես ու շատ բան չես հասկանում։ Լավ, ոնց ասես, մենակ մի բան էլի խնդրեմ։ Դրան էլ կասես, հանկարծ դպրոցում չպատմեք ես հանդիպումների մասին։ Չեմ ուզում խայտառակ լինեմ։ Շուտ կգամ։ Ուշացա։ Դե պատմի։ Բարի երեկո, մամ։ Բարի, բարի։ Դե պատմի, ինչ կար դպրոցում։ Երեխեքը քեզ կարոտել էին շատ։ Դե ամեն դեպքում տենց էին ցույց տալիս։ Ուրեմն տենց էլ կար։ Բա ուսուցչանացում տեսներ ինչ էր կատարվում։ Այն Լարիսան ցնցության մեջ էր, կորցրել էր իրեն։ Բոլորը քեզնից էին խոսում։ Այն գլոբուսը, ախ, Վարդանյանը։ Մամ, ես ինչ ուրախ ես։ Նան, ես ուրախ չեմ, է։ Ես երջանիկ եմ։ Լավ, ասա, շատ բաներ փոխվել դպրոցում։ Ամեն ինչ նույնն էր։
Չնայած նրան, որ այս տարի ես չեմ մասնակցել աշխարհի դիտելիքներին. Եթե ինձ լսեի, շուտ գայր կմասնակցեիր։ Հա, պաստորեն, մեր սիրելի տնորենը առաջ է տանում միայն իր նախընտրած աշակերտներին։ Այդպես չի։ Այս տարի երկու աշակերտ հատուկ դասանից մասնակցում է, մի տղա, մի աղջիկ։ Տղային չգիտեմ, բայց աղջիկը հաստատ անուն ունի՝ Մերի։ Երեխեքն են պատմել։ Չէ, ես եմ ծանոթացել բուֆետում, նենց լավն էր։ Հավանել ես։ Հա, շատ խելացի, կարդացած ու անկեղծ աղջիկ էր։ Պարզ է։ Իսկ դու գիտես ինքը ինչի համար է։ Չեմ էլ ուզում իմանամ։ Վստահ եմ, որ մի օր ինքը ինձ ամեն ինչ կպատմի։ Ես ուսամ, որ այնքան չեք մտերմանա, որ նման բաներ քեզ պատմի։ Մամ, ես չգիտեի, որ քո աշակերտների մեջ տարբերություն ես դնում։ Հարցը աշակերտները չեն։ Այս դեպքում հարցը դու ես։ Մամ, Մերին նորմալ մարդ է, ոնց որ մյուսները։ Դու իմ վերաբերմունքը այդ հարցի շուրջ շատ լավ գիտես, ես ընդամենը ուզում եմ, որ դու հատուկ դասարանից որևէ մեկի հետ մտերմություն չանես։ Մենք մի դպրոցում ենք սովորում, ի՞նչ ես ուզում, որ տեսնեմ, փախնեմ։ Ոչ, բարևիր, որպիսությունը հարցրու, անցի գնա, այսքան բան։ Մամ, լավ էլի, մարդը կարա սխալվի ու… Հանգիստ, հանգիստ նա։ Արի պայմանավորվենք, ես շատ ավելի մեծ փորձ ունեմ, քան դու, քո այդ բոլոր կարդացած գրքերով, քո լսած պատմություններով, քո դիտած ֆիլմերով։ Համաձայն ես, չէ՞, իմ փորձը մեծ է, այսքան տարի, քանի երեխա, եկել ու անցել է իմ ձեռքի տակով, այդպես չի, քանի երեխայի ճակատագրի եմ ես ականատես եղել։ Հա, բայց դու հիմա այդ քո փորձը ունենալով այդ երեխեքին դատապարտում ես։ Բոլորովին, ընդամենն ուզում եմ, որ այդ դասարանից որևէ մեկի հետ դու չմտերմանաս, այսքան բան։ Եթե ես գալիս եմ դպրոց, ուրեմն ես եմ որոշում, ում հետ շփվեմ, իսկ ում հետ չէ։ Հա, ու մի բան էլ, ուզում եմ, որ սրանից հետո ինձ մանան է տանի դպրոց։ Ես կտանեմ, մանանը կբերի։ Չէ, այն ժամանակ ոնց ա եղել, դու ինձ երբեք չես տարել դասի, հիմա էլ թող տենց լինի։ Բիգ բանկեր Կարապետյանը երբ ա գալու։ Չգիտեմ, չի հետաքրքրում, երբ ուզում ա թող գա։ Չեմ հասկանում, ինչ ես սենց նեղված, Բիգ բանկեր Կարապետյանը մեծ կինա ու ինքը ավելի լավ գիտի, որն ա ճիշտ։ Օլա, այդ սխալ ա, դրա համար պետ չէ էլի մեծ լինես կամ փուճուր լինես, որ հասկանաս։ Ախր, հասկանում ես, ընկեր Կարապետյանը գեղեցիկ կին ա, հմայիչ, ինքը հաստատ իրավունք ունի հանդիպումների գնա։ Օլ, բայց Մարկոսյանի հետ… Տես, անգամ դու ես ծիծաղում, պատկերացնում ես դպրոցում, որ իմանամ բոլորը ծիծաղելու են վրաս։ Դա կապ չունի, որ ծիծաղում եմ, հնարավոր ա մենք Մարկոսյանի լավ չենք ճանաչում։ Իսկ դու քո ասածին գոնե մի քիչ հավատում ես։ Հա, ինչի՞ չէ, արի պատկերացնենք, որ մենք ընկեր Մարկոսյանին միայն մի կողմից ենք ճանաչում։ Չէ, Օլյա ջան, մենք Մարկոսյանին տեղը տեղին ճանաչում ենք։ Ինձ հետ դուր չի գալիս, որ մամաս իր հետ հիմա հանդիպմանը։ Վայ, դու էլ շատ բաներ անում ես, որ մամայի դուրը հաստատ չի գալիս։ Օլյա, գիտես որն ա, ոնց որ ես հանդիպեմ Աբելի հետ։ Խնդրում եմ, այդ մեկը չէ, հաստատ պետք չի։ Վիկ կարող ա մամատա։ Չգիտեմ, երևի լավ չի անցել հանդիպումը, շուտ հետ ա եկել։ Ոլ, չգիտեմ, բայց խնդրում եմ էլի, հանկարծ ոչ մեկի չասաս էլի մամայի ու Մարկոսյանի մասին։ Հանգիստ է։ Մի օփեմ։ Մեր հաշիվը բերեք ու այս ամեն ինչը փաթեթավորեք, հետներս տանեք։ Բայց մենք այդպիսի ծառայություններ չունենք։ Չհասկացա, վճարել եմ, պիտի տանեմ։ Այ քեզ բան, այս ամեն ինչը տոպրակի մեջ դրեք, տոպրակի հաշիվն էլ գրեք։ Լավ։ Տեսնում ես, չէ՞, այ այսպես են անում, որ ոչ մի տեղ կարգ ու կանոն չկա։ Լավ, իսկապես դուրս գանք, հա։ Հա,
Ճիշտ եմ ասում, միայն դու ես ինձ հասկանում։ Շնորհակալություն լավ երեկոյի համար։ Ես եմ շնորհակալ։ Բայց գնանք արդեն։ Ներ հազիվ եղավ, սա երեխեքին դպրոցա ճանավարել։ Ամա, ներավ հասկացա։ Մենք հերակին էտ էլ ախպորուս կյանքը էլ չի ուտել ու լավա։ Հադե մամա, լավ էլի ինձ ինչ բայ։ Խոսում ենք, ինչ ես կատաղում։ Չեմ կատաղում։ Ինչ-որ բանա եղել դպրոցում։ Չէ։ Ճաշը դու հետ չեկավ։ Չէ, նորմալ ամա։ Ուտում եմ, ուտում եմ։ Հո, դա չի հայտնվել։ Անհանգը ստացրել ես ինբատ։ Չէ, մամ։ Բա ինչ ա եղել այդ բանը։ Մամ, դե հերիք այլ է հարցեր տաս, ոչ մի բան չի եղել։ Կարող ես սիրահարվել ես։ Չէ, մամա, չեմ սիրահարվել։ Այդ անասունն էլ չի եկել։ Մամ, ախր ես ուղղակի ուզում եմ։ Լավ է, ոչ մի բանը չեմ ուզում, մամ։ Հա, խոսո։ Գնացին։ Խոսա։ Մեն հատուկ դասեր մովքեն են սովորում։ Անհաջողակներ։ Չէ, չէ, ուրիշ։ Արա, անհաջողակներ են սովորում։ Մինո, արա, դեվիլ է։ Չէ, չէ, ուրիշ։ Բաս ներչանում ասա մանալ։ Անգստացի մի հատ։ Դեսի, մի հատ կենտրոնաց էլ այդ համել մատա։ Ա, բուտ։ Ապրես։ Դեսի, մարտի դա վրա նստած գնում են։ Հեցանի, սամակա։ Չէ, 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 ուրիշ։ Դեսի, ամեն մարդ չի կարա դրա վրա նստի։ Մեր դան են ինչով եկավ դպրոց։ Արա, բան է դա։ Ամս, այո։ Դա դու հոպուշ չես։ Ավանք հայրդնը։ Խնդալու չեր։ Բայց ով խնդած բան էի բացատրում։ Հալա, ինչ մի եկեք խաղանք։ Չէ, արդեն դրամադրություներս լավ չացրեցիք։ Լավ էլի Վիկա, ինչ ես պրոբլեմ սարկում։ Դուք էլ ոնց որ առիթ մանգակ, որ մռութները կախեք։ Չէ, մեր ընկերը տենց վատ վիճակում, այս դուք սենց հիմար կատակներ եք անում։ Վիկ, ասպես մամատ ուրա է ժամին։ Քեզ ինչ։ Կարող ա ընկեր ուրի։ Ինչ ես հիմար բաներ խոսում։ Ինչ մամ։ Բայց ինչ կա, որ ընկեր Կորապետյանը ծիտա։ Մելո, կսպանեմ, ինչ ես խոսում։ Դե լավ, լավ, լավ։ Այ, բա հանով չէի ասում։ Վիկ, մամա տիրոք սիրունը։ Հանգստացեք էլ, արա, դու էլ Կարապետյանի մասին տենց բան էլ չխոսաս։ Լավ, վերջ, գնացինք, ոնց որ արդեն համը հանեցինք։ Հել եք, արա, համել աղջիկներին մենակ թողենք։ Վերջ, գնացինք։ Ես ասում, մելո, գնացինք, էլ։ Գնացինք։ Նան բա որ վաղը մոտենա խոսի։ Չէ, ինքեն մարդկանցից չի, որ այդքան համարձակություն ունենա։ Այսինքն համարձակություն չունի։ Ուզում ես ասես առանց վախենալու էր ձեր տուն գալիս։ Դե հա, երևի ուզում էր համարձակ տղա երևալ, բայց իրականում էսր ցույց տվեց ինչպիսին է։ Դե լավ, քնեմ, բարի գիշեր։ Մերի ջան, հլը դաս ես անում։ Հա, մամ։ Այսօր ամբողջ օրը տնային արեցիր, չվերջացրեցիր։ Դե ինչ անեմ, հանձնարարել են։ Մեղք ես այ բալես, հաց էլ չկերար, ուշելա, չես էլ հասցնի քնես։ Ոչինչ, ինչ արած, պետք է անեմ։ Մենք էլ արդեն պարկում էինք։ Դե լավ, բարի գիշեր։ Խոհանոցում հացը դրած է, որ վերջացնես, կուտես, նոր կքնես։ Հա, հա, մամ, դուք քնեք։ Բայց որ չուտես, գոնե կհավաքես, որ հացը չչորանա, լավ։ Լավ եղավ, մամ։
Բարի գիշեր իմ խելացի աղջիկ։ Բարի գիշեր, մամ ջան։ Հա, հետո էլ երեխեքն եկան։ Դե լավ է, չես ծանրացել։ Բայց չեմ էլ մոռացել ում հետ էիր։ Մի սկսի էլևիկ, հիմա ինչ անեմ, նստեմ քեզ բացատրություն տամ։ Չէ, ուղղակի դրա հետ ընդհանրապես չպետք է հանդիպեիր։ Դա սովորական հանդիպում էր, մի քիչ զրուցեցինք ու վերջ։ Մամ, կնստես կողքս։ Մամ, անկեղծ եմ ասում, որ պապան գնաց, ես մտածում էի, թե ինձ ինչքան դժվար է լինելու։ Քո մասին չէի մտածում։ Բայց այսօր հասկացա, որ քեզ շատ դժվար է։ Ոչինչ, այդ մասին մի էլ մտածի, պետք չի։ Մամ, ուղղակի խնդրում եմ, էլի։ Եթե քո կողքը պետք է տղամարդ լինի, թող նորմալ տղամարդ լինի, ոչ թե։ Այս թեմայով էլ ոչ մի խոսք։ Մամ, ճիշտ է։ Ես դեմ չեմ, որ քո կողքը ինչ-որ տղամարդ լինի, բայց ոչ ինքը, մամ։ Արի պաչեմ։ Դե քնի, բարի գիշեր։ Ո՞նց ես, Լարա ջան։ Բարև, Մարկոսյան։ Այս ինչ ես այսքան շուտ եկել, բա երկրորդ դասից չէիր։ Չհասկացա։ Էդ էլի անցանք ազգանունների։ Դե ամեն դեպքում դպրոցը։ Հա, հասկանում եմ։ Պետք չի, որ շուտ իմանան, կասկածեն։ Արի գիտես ո՞նց անենք։ Ես առանձին եմ, որ բան չկասկածեն։ Մի վարկյան, ո՞նց է բան։ Ինչ պիտի իմանան, կամ այդ ինչ պիտի կասկածեն, Մարկոսյան։ Սա շատ վատ ցուցանիշ է։ Մեկ ամիս դեռ չկա, բայց արդեն հատուկ դասարանի 3 աշակերտներ ունեն նկատողություն։ Մեկը 2 նկատողություն, 2-ը 1-ական նկատողություն։ Վերջինս անարդարացիորեն է նշանակված։ Խնդրում եմ, Դավիթ։ Ու մասին է խոսքը։ Աբելի Մարկոսյան։ Հրել է ուսուցչուհուն։ Չի հրել։ Ավելորդ խոսել է, բայց չի հրել։ Այդ դեպքում ես որևէ պատճառ չունեմ չվստահելու ուսուցչի խոսքին։ Ապացույց չկան։ Ես ուզում եմ մենք հասկանանք, որ այս նկատողությունը Աբելի համար կարող է ճակատագրական լինել։ Դավիթ, ես որևէ պատճառ չունեմ չվստահելու ուսուցչի խոսքին։ Եթե մենք հիմա ապացույցներից ու վկաներից խոսենք, դա նշանակում է, որ մենք կասկածի տակ ենք դնում ուսուցչի խոսքը։ Հասկանում եմ։ Ամեն դեպքում պետք է իրենք իմանան, որ ուսուցչի խոսքը պետք է առաջնային լինի եւ ոչ մի դեպքում չպետք է կասկածի տակ առնել։ Ինչ է առաջարկում։ Երեխաները իմանան, որ այստեղ արդարությունը կարևոր չի։ Անկառավարելի կդառնան։ Հավատացեք իմ փորձին։ Եթե վստահեն մեզ, անկառավարելի չեն դառնա։ Դավիթ, մի նկատողությունը չի վտանգի Աբելին։ Դեռ։ Ինձ մի այլ հարց է ուզում։ Ինչու պետք է ուսուցիչը խափեր։ Սենդա ջան, կրկնում եմ։ Ես պատճառ չունեմ չվստահելու ուսուցչի խոսքին եւ խոստանում եմ այսուհետ ավելի հետևողական լինել։ Ես մի կարևոր բան եմ հասկացել։ Այստեղ պետք չէ հատուկ դասարան բացել, պետք էր հատուկ ուսուցչանոց բացել, էքսպերիմենտալ ուսուցչանոց, պրոբլեմատիկ ուսուցիչների համար։ Բավական է։ Ես հասկանում եմ ձեր էմոցիաները, բայց ես հույսը ձեզ վրա է դրել, ձեր զգոնության, բայց կան քարակուսիներ, որոնց սահմաններից դուք չեք ուզում դուրս։ Սկորն սխալվեց նրան բանը։ Շփումը հենց ներներս փոխվում։ Դա դնաց Յանի, ես իմ ով այլ։ Ինչ եք խոսում, արա։
Հա ի՞նչ, Յանիկո հետ էլ տենց եսի միշտ չի շփվում։ Դե տենց հարապես ձեր պրոբլեմը չի, ու էլ չքննարկեք։ Այ ապրես աղջիկ ջան։ Միրապը։ Էստես, էսելից։ Լավ, ապրես, շնորհակալություն։ Օ, շնորհակալություն, ապրես Մերի ջան։ Էսել ոնց քեզ խոսք էի տվել, թարմ խնձորի հյութ, թարմա խմյանուշարա ապրես։ Մերսի շատի։ Ձյոց սիրան։ Հաջան։ Ասել ես աղջկա կյանքը ուտում ես, հա։ Վայ, չէ Արշոջան, ինչ ես խոսում։ Դու գիտես Մերին ինչ կարքին աղջիկա, խելքը գլխին կարքին աղջիկա։ Գիտեմ, գիտեմ։ Լավ, ծոց սիրան, ինձ մի հատ պիցա տակացրեց, ական կվերցնեմ, հա։ Աչկիս վրա։ Ինչ դու սպասի։ Ինչի համար։ Հետդ գործ ունամ։ Ինչ գործ։ Էսեներ, շարադրություններ, գրում ես, չէ։ Դու որտեղ ես իմացար։ Լավ չի, որ գիտեմ։ Ես խնդրել էի, որ չտարածեն, եթե դու գիտես, հուսով եմ մեր մեջ կմնա։ Հա, իհարկե մեր մեջ կմնա, եթե հաշվել ես, ես մեր երկրորդ ընդհանուր գաղտնիքն է, այդ գիտես ինչ ա նշանակում, որ քիչ-քիչ ընկերանում ենք։ Այդ նշանակում ա, որ ամենաքիչը դու քո քիթը մտցնում ես իմ գործերի մեջ։ Դե լավ, հասկանում եմ, դե մարքեթինգից դու զրո ես, ախր պետք ա գովազդ անես, տարածես, որ գործը չատանա։ Դու ինչ ես ինձնից ուզում։ Ակսել Բակունցի գրականության էսը։ Չի լինի, այդ մի անգամյա ակցիա էր, աշխատողը չկա, գործն էլ փակա։ Քանի էջ ես ուզում։ 5 էջ։ 10,000։ Ինձ ասել են 5 էջը 5,000-ով ես անում։ 15։ Լավ, լավ, արի 10-ով բարեշենք։ Ինչ եղավ պիցաս։ Տականում ա, հեսա կտամ։ Եսի գիտես չես, Սարգսյանի տված թեմաներից ամենաբարձը ֆիզիկան եմ, մեկ-մեկ մենց եմ խառնում իրար։ Հա, բայց դրա համար Կարենը կա։ Այդքան վստահ ես։ Լսի, դե Սարգսյանն էլ է ասում, որ Կարենը շատ ուժեղ ա ֆիզիկայից։ Օլյա, մեկ-մեկ ինձ թվում ա, որ իրոք հավանում ես իրան։ Վիկ, արի պատկերացնենք, որ ինքը հատուկ դասարանից չի։ Դե օրինակ իրան բերել են մեր դասարան։ Դու չէիր հավանի։ Եսի։ Ուղղակի ինքը սիրուն ա, խելացի, լուրջ, հավասարակշռված։ Հա, բայց մեր տղաներից ինչով ա ավել։ Դե օրինակ Մելոյից հենց հավասարակշռված լինելով։ Վիկ, գիտես Մելոն շատ բռնկվող է։ Մի անգամ զանգին չես պատասխանում, մեծ պատմություն է դառնում։ Ուլի, այդ նրա պատճառով է, որ ինքը քեզ սիրում է ու դեռ պատասխան չի ստացել։ Հենց պատասխան ստանա, հաստատ այդ անհավասարակշռ վիճակները չեն լինի։ Եսիմ, այդ ուղղակի իրա բնավորությունն է։ Բայց լավ չի, որ սկսել ես համեմատել։ Վիկ, ես չեմ համեմատում։ Ուղղակի գիտես ինձ ինչն է ջղայնացնում, որ դու էլ ինձ մենակ Մելոյի հետ ես տեսնում։
Ես արդեն ձեզնից անհարմար եմ զգում իրեն մերժը։ Ինչի՞, ուզում ես մերժես։ Ինձ էլ է հետաքրքիր, ասա հիմա իմանում։ Հաճողակի ենքան բարձր եք խոսում, որ տենց չեք էլ նկատում էլի ով մտա, ով դուրս եկավ։ Մելա, բայց մենք քեզնից չենք խոսում, էլ։ Հա, դե հիմա վեր լավա դուրս գաս, որ մենք իրար հասկանանք։ Վիկ, մամայի սենյակ էի գնում, մոռացել էի, որ սալակով չեմ կարող անցնել։ Որ խնդրեմ, եթե դու զբաղված չես, կգաս ինձ օգնես, ապրես։ Մորը։ Մի գնա։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։